Եվ մենք ասելու ենք ամեն ինչ ու պատռելու ենք թե եկեղեցականների դիմակները, թե նաև եկեղեցուց դուրս գտնվող մի շարք անձանց դիմակներ, որոնք այսօր իրանց ինչ որ դրել են սրբերի կամ կեղծ բարեպաշտների տեղ, փորձում են այլոց ինչ որ բաներ սովորեցնել, զուգահեռաբար հայհոյելով մարդկանց, որոնք ընտրվել են ժողովրդի կողմից, եւ քարկոծելով պետականությունը։ Սա է պատկերը, կարծում եմ, մարդկանց ծանոթ իրավիճակ էր, ուղղակի հիմա խոսույթն է սրվել եւ իրականությունը էլ ավելի տեսանելի է դարձել։ Հիմա վարչապետի խոսույթը չուլաններ դարձնելու մասին եկեղեցիները, եկեղեցուն վնասելու եւ վարկաբեկելու մասին չի, եկեղեցուն օգնելու մասին է։ Իսկ ինչ որ մեկը օքեյ է, որ տենց է, այսինքն հիմա ինչ, դուք եկել բողոքում եք, որ չէ, չէ, եկեք տենց թողենք, ինչի մասին է բողոքն ու դժգոհությունը, որ ասվել է այն ինչ որ կա, հա, դրանից է դժգոհությունը, ասվել այն ինչ որ կա։ Եթե դրա հակառակն է, ապա խնդրեմ ապացուցեք, որ դրա հակառակն է, բայց դուք չեք կարողանում դա ապացուցել, որովհետև այդպես է։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։